Բարի երեկո, հարգելի հերոստատիտող։ Ժողովրդական երգիչ նախագիծը տվեց ավելի քան 50 շրջանավարտ։ Ինչպես ընթացավ նրանց ուղին նախագծի շրջանակներում և ինչպես ձևավորվեց նրանց հետագա ճակատագիրը։ Այս հաղորդաշարը հենց այդ մասին է։ Այսօրվա մեր առաջին ուղեկիցը մեզ մոտ է եկել 8 տարվա հիշողություններով։ Ժողովրդական երգիչ նախագծի առաջին եթերաշրջանի ֆինալիստ Արմեն Դավթյանն է մեր տաղավարում։ Ողջույն, Արմեն։ Ողջույն։ Ինչպես ես։ Շատ լավ, շնորհակալ։ Կարոտել էիր տաղավարը։ Իհարկե։ Ինչ հիշողություններ ունես հիմա հենց այս պահին, երբ առաջին անգամ մտար այսքան տարի անց։ Հիշողությունները շատ են։ Չեմ կարող կոնկրետ ասել, բայց հենց առաջի քայլերն եմ այս պահին, որ ճիշտ ասեմ, անկեղծ ասեմ, առաջի քայլերը հիշեցի։ Կիսվիր մեզ հետ։ Երբ որ Բաքում սպասում ենք լսումներին, մինչ ընտրվելը տասնյակում։ Այդ պահերը աչքիս առաջ չէր։ Ինչպիսին են հույզերը, հուզված էիր, թե վստահ էիր, որ անպայման կանցնես։ Չէ, չէի պատկերացնում ինչ կարա լինի։ Ուղղակի ընկերոջս ոնց որ ընկերս էր տեսել, հա, որ նման ծրագիր կա հեռուստատեսությամբ։ Այո, քանի որ առաջիններ եւ ոչ մեկ չգիտեր, թե այն ինչի կվերածվի։ Չգիտենք։ Ինչու որոշեցիր մասնակցել։ Պարզապես ժողովրդական երգեր ու ինչը լիներ ժողովրդական երգի հետ կապած անպայման կմասնակցեիր։ Ես ճիշտ ասած տեղյակ չէի։ Ընտանիքս ասեց, մեկ էլ ընկերս։ Ընկերս զանգեց, զանգարեց, հենց ծրագիր կա, նախագիծ կա, կուզենաս մասնակցել։ Գնամ ես բանը կբերեմ, այնտեղ բան ենք լրացնում, հայտենք լրացնում, հա, ասացի, վեր, վերես լրացրինք, մի խոսքով ինքն էլ հետս եկավ հայացում, սպասենք շանթի։ Նա երկիչ չէր, չէր մասնակցում նախագծին, պարտապես քեզ համար էր եկել։ Այո։ Լավ, շատ լավ, քանի որ հիշեցիր առաջին քայլերը, առաջարկում եմ հիշել առաջին գալահամերգը հիմա միասին։ Սկիզբը խոստումնալից էր, հենց առաջին երգից միանգամից պարզ դարձավ, որ այս երիտասարդը պատրաստ է պայքարելու, պատրաստ է մրցակցելու։ Հենց առաջին երգի շնորհիվ էլ նա կարողացավ գերել հանդիսատեսին։ Աշուխ Շերամ, Մարալ ջան, Հեզարի։ Lose my need, then choose.
Մոլորուշավա կեզ է որոնու, սիրտաս է անվերջյար, լուս մարմիտ է չում, բացի կեզ անից ոչ վջի կարով, մտնի ես պապակ ջիգյարիս խորկում, ջիգյարիս խորկում. Բացի քեզանից ոչ ոչ չի կարող, մտնի ես պապակ ջիգյարիս խորկում, ջիգյարիս խորկում. Maraljan tezari, kich kich nam tezari, anzelav yarchunis, anzelav yarchunis, hech hech mi bezari. Hech hech mi bezari, hech hech mi bezari, hech hech mi bezari. Առաջին համերգներ շատ պատասխանատու էր, չէ՞, որ դուք այդ հարյուրավոր երիտասարդներից ընտրված 14-ն էիք։ Ինչպիսին էր հենց առաջին, այդ ամենակարևոր առաջին ելույթի զգացողություններդ։ Հուզմունք կար, թե չկար։ Երբ որ հուզմունք չլինի, հա, բեմ բարձրանալուց, ինձ թվում է երգը չի հասնի տեղ։ Ինձ թվում է ինչ որ ամենակարևոր բաներից մեկը պակաս կլինի երգը ներկայացնելու ժամանակ։ Առանց հուզմունք հնարավոր չի ինձ թվում։ Բայց չէ՞ որ կան, ահա, խնդրեմ, շարունակեք։ Քանի որ մենք հիմա էլ չեմ ասում, թե ինչպեսի պրոֆեսիոնալ կարանք մենք երգենք, այդ պահին նոր ոնց որ քայլ էինք արել բեմը, և բնական է, որ բոլորդ էլ հուզված եք, սակայն չէ որ կա հուզմունքի երկու տեսակ, հուզմունք, որը պետք է լինի, որ այդպես սրտի թրթիրը լինի, և հուզմունք, որը խանգարում է և ցանկալի է այն դնել կողք կուլիսներում նոր դուրս գալ բեմ։ Հիմա ո՞ր հուզմունքներ քեզ մոտ այդ օրը։ Ինձ թվում է, երբ որ խանգարողը լիներ, նման այդքան միջև վերջ չէր գնալ, արձագանքներ չէին լինի։ Շատ հաճախ համերգների ժամանակ ներկայ են լինում շատ պատվավոր հյուրեր, որոնց կարծիքը կարծում եմ շատ շատերի համար իրոք որ շատ կարևոր է, այսինքն մասնագետներ, որոնք երկարվեստում ունեցել են շատ մեծ ճանապար, և օրինակ Օֆելիա Համբարձումյանը, որը որ միշտ ներկա էր և շատ դրական կարծիքներ էր միշտ հայտնում, դա որևէ բան փոխում է արտիստի համար, երբ ներկա է մի մարդ, ում կարծիքը այս ասպարեզում պարզապես։ Օրինակ մեր պարագայում իհարկե շատ պատասխանատվություն ենք կրում նման մարդկանց ներկայությամբ, և նման խոսքեր լսելուց հետո պարտավոր ենք հաջորդ եթերին, հաջորդ ներկայացմանը ավելի էլ ավելի լավ ներկայանայինք։ Բարի, տարիները ձեզ կկոփեն, և ժամանակի ընթացքում դուք կդառնաք պրոֆեսիոնալ երգիչներ։ Շարունակեք ձեր գործը, այլապես ժողովրդական և աշուղական երգի սով կսկսվի։ Այս խոսքերը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Օֆելիա Համբարձումյանը ուղեց մեր մասնակիցներին։ Այս օրը Արմենը ներկայացավ Աշուղ Աշոտի «Այսօր պիտի» երգով։ Դիտենք միասին։ Shelley, you can't deny.
Այսօր պիտի։ Ինչպես է անցնում քո այսօրվա օրը, պլանավորում ես այն, այսօր պիտի անեմ սա, վաղ պիտի անեմ նա, թե ինչպես ստացվի։ Կան օրեր, որ ես եմ պլանավորում, կան օրեր, որ փորձեր եմ լինում, արդեն նախապես այդ օրերը գիտենք փորձերի, առհասարակ ես եմ կարծես պլանավորում։ Հապճեպ որոշումներ կայացնել, կարողանում ես, թե եթե ինչ-որ բան գրաֆիկիցդ շեղվի, այդ օրը մի տեսակ լավ չի ընթանա, որովհետև կան մարդիկ, որոնք եթե ըստ գրաֆիկի չլինի ամեն ինչ, չեն կարողանա պարզապես ռոպե-ռոպե հաշվարկով ամեն ինչ։ Ես սիրում եմ նման բաներ։ Որ նման բաները, երկու բան նշեցի, հապճեպ որոշումներ, լավ։ Ավելի ուրախ է անցնում այդ, ինչու ես սիրում, ինչն է հետաքրքիր, որ պայիտակ կյանքդ, ասենք թեկուզ վարկյաներ, թեկուզ հրոպեներ կամ մի երկու ժամ, չնախատեսված, հաչ չպլանավորած ինչ-որ հետաքրքիր ձևով անցնում, գտնվելով, ասենք մի հետաքրքիր միջավայրում, ընտանիքից դուրս թեկուզ։ Ինչպես թե հրաշալի միջավայր ընտանիքից դուրս։ Ընկերական։ Լավ, շատ լավ, անցնենք առաջ։ Արմենի այս ելույթը համարեցին հրաշալի, թե կատարման առումով, թե էմոցիաների։ Պակասում էր միայն մի բան, արտիստիզմը, սակայն ըստ արտիստի, դա էլ այդքան կարևոր չէր այդ պահին։ Աշուխ Շերամ, Թառլան։ Չկա ոչ պայցար,
հատը, ջանիս հատը, դրախտի ծաղիկ է իմ յարը, իմ նազադանի ես մատար, իմ դարդադարին ես մատար. Ձետամ վերհանե, վիզը ընկնիմ տունտանե, հատատվեմ անգին կրծքի, սրտի սերը բացանե, պալայարիս հատը, ջանիս հատը, չկացավ աշխարի մեջ, չկավ ոչ պայծար աստերի մեջ, յարիս հատը, ջանիս հատը, ջանիս հատը, դրախտի ծաղիկ է իմ յարը, իմ նազատարին ես մատար, իմ դարդատարին ես մատար։ Նախագծի ընթացքում դուք երգեցիք շատ տարբեր երգեր, մասնավորապես նաև կոմպոզիտորական երգեր, հեշտ տրվեցին դրանք քեզ։ Գիտեք, ես առաջին անգամ կարծեմ երգեցի կոմպոզիտորական երգեր նախագծում։ Եվ մինչ օրս երգում եմ եւ շատ եմ սիրում, որովհետեւ չէի փորձել ընդհանրապես, շատ համանուն չէ իմ ձայնին կոմպոզիտորական երգերը, եւ երգել եմ, իհարկե փորձել եմ երգել մեր շատ սիրելի Մխիթար Քեցյանի, Արտեմ Խաչատուրի օգնությամբ, իրենք ճիշտ ուղղել են այդ հարցում։ Իհարկե ուղղել են այդ հարցում, եւ շնորհակալ եմ նրանց, շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր օգնել են ինչ որ հարցում, որ փորձում ենք կայանալ, փորձում ենք ներկայացնել։ Շատ լավ, հիշում ես, որն էր այն երգը, որն առաջինն էր քո երգացանկում որպես կոմպոզիտորական երգ։ Բալյանի։ Ահա։ Գյումրի լեննական երգ։ Այո, այժմ կարող եք դատել ինքներդ, առաջին անգամ Արմենը երգում է կոմպոզիտորական երգ։ Վլադիլեն Բալյան եւ Հովհանես Շիրազ, Գյումրի լենինական։ Հայաստանի աղնես Գյումրի, դու խոսքաշեն սրամի, ճշմարտության աղնես Գյումրի, դու իմ աստուն միամի։ Աղջիկներդ տնարար են անմահության օրորոց, տղաներդ շինարար են, դու հանճարեղ քարագործ, դու իմ Գյումրի լենինական, դու իմ նոր բազմածարծի փառավոր, դու իմ Գյումրի լենինական, դու իմ նոր արագածին բազմածարծի փառավոր։
karan Hayastani Yerkiçneri yaknakhpyu Kovankeri ghoghanjitev Ajzem urcherten hntsu Aragatsa arkayakan Voske thagne khoghi Komikalner Leninakan Ashkhari het chem khoghi Zarzi paravol Guin Gyumri Lenina gandu imnor Aragatsin basma Zarzi paravol Shiraz nasats visheruti kezem yerkum in shira aragatsin bazmatsartsi haveshtapesin khaga Zarzi paravor Guim Gyumri Lenina gandu imnor Aragatsin basma Zarzi Հիշում եմ, որ այս կատարումից հետո կարծիքները պարզապես շատ ոգևորիչ էին։ Ինչպես կարելի է երգել Գյումրու մասին այդքան լավ, չլինելով գյումրեցի։ Գյումրին, որովհետև Արագածարի են մի կողմնա, մեր էս մի կողմնա, ինձ թվում է հետ էլ կապ ուներ, բայց քիչ առաջ ասացի, որ ճիշտ են մատուցել, սովորացրել էին եւ իհարկե իրավունք չունենք վատ կատարելու, քանի որ Maestron el Dalichum nstats er et et pahin et amene imanalov partavor eink Na goh mnats Ինչ թվում է, չի գիտեմ Այո, նա գող մնաց, չես հիշում Չեմ հիշում Նա գող մնաց եւ ես հիշում եմ որ դու դրանով էլ անգամ հպարտ էիր որ երբ երկի հեղինակը նստած է դահլիճում եւ նա գող է արդյունքից եւ նա հպարտանում է նա ծափահարում է դա կարծում եմ գործի արդեն 99.9%-ն է Բարի, անցնենք առաջ։ Հաճելի իհարկե տեսնել, երբ երգի վարպետը երիտասարդ երգչի մոտ արդեն վարպետություն է սկսում նկատել։ Այն էլ Սայաթնովա երգելիս, սա կարծում եմ յուրաքանչյուր սկսնակ երգչի համար ամենամեծ գնահատականն է։ Սայաթնովա, պատկիրքդ ղալամով քաշած։ Պատկիրքդ ղալամով քաշած, թարդ ռանգ է ռանգիս անում, պատկիրքդ ղալամով քաշած, թարդ ռանգ է ռանգիս անում
Երեսըդ խալ ընցացքում է, մազիրըդ խապան գիսանում, Երեսըդ խալ ընցացքում է, մազիրըդ խապան գիսանում, Բաց վիլիս կար միր վարդի պես, բլբուլի հիտան գիսանում, Ակրեկը տոսկում ընշարած, կրոշը տնահան գիսանում, Ակրեկը տոսկում ընշարած, կրոշը տնահան գիսանում. Երեսը տեսնելու գուկան, քաղաք քաղքով գիղ-գիղի պես, Երեսը տեսնելու գուկան, քաղաք քաղքով գիղ-գիղի պես, Միրնող ընկիզ մեն կուարներ, անմահական դիղ-դիղի պես, Միրնող ընկիզ մեն կուարներ, անմահական դիղ-դիղի պես, Իպտիղ է մեջ աժիզ գալի, շխշխում իս դիղ-ժիղի պես, Իսկոն իմ սանդուր կամանչեն, զուգսը չոնգուրչան գիսանում, Իսկոն իմ սանդուր կամանչեն, զուգսը չոնգուրչան գիսանում. Տասնեմետ մեկ ընչին ասի, թե կուզ աշխարս գիզգովին, Տասնեմետ մեկ ընչին ասի, թե կուզ աշխարս գիզգովին, Նողա պարձաղիկ ծովային, մանի շատ բացարացովին, Նողա պարձաղիկ ծովային, մանի շատ բացարացովին, Կասու եչգին բունց դիմանամ, ձուր ընտան է սայատնովին, Թե տեսնողըդ մեկ էլ տեսավ, դիվանադապան գիսանում, Հետ ես նողըդ մեկ էլ տեսավ, դիվանադապան գիսանում. Քեզ համար, Արմեն, որ երգերն են ամենաբարդը։ Ում երգերն են ամենաբարձ ավելի ճիշտ։ Ինձ թվում է մեր աշուղական երգերը բոլորն էլ բարդ են։ Ինչքան գուցե երգ լինի, որ պարզ լինի, հասարակ թվայինքը, բայց իրեն, որ ուսումնասիրում ես, ինչ է ներկայացնում, թե կուզ իր բառեր, իր մեղեդին, ինձ թվում է բարդ են, բայց երբ որ հենց սկզբից սովորում ես ճիշտը, ընդհանրապես էլ բարդություններ ինձ թվում է չեն հանդիպում, որովհետև պետք է իմանալ երգին ճիշտ մոտենալու ձևը։ Եթե փորձես համեմատել, չկա որևէ մի աշուղ, ում ստեղծագործություններն իրոք տեխնիկապես ավելի բարդ են։ Թե եթե սկզբից ճիշտ ու վրա… Գուցե տեխնիկապես բոլոր աշուղների երգերի մեջ էլ գուցե մի քանի երգ ամեն մի աշուղ ունենա, որ նման բանը… Ավելի բարդ են, քան մյուսները։ Իսկ էմոցիոնալ առումով, ասելիքի առումով, չէ՞ որ միայն այստեղ տեխնիկան չէ խնդիրը, նաև պիտի երգը հասկանաս, անցկացնես քո միջով, նոր ներկայացնես։ Իհարկե, ո՞ւմն է ավելի բարդ։ Ավելի խորը փիլիսոփայական, ավելի զգացմունքային, ավելի աշուղ ջիվանին գիտեմ, որ շատ ավելի փիլիսոփայական մտքեր է արծարծում։ Իհարկե, ջիվանի եւ ես կասեի Սայատնովա։ Սայատնովա բոլորը նշում են, այդ քիրը։ Իսկ աշուղ հավասին, ավելի քնարական է, բայց եւս զգացմունքային։ Զգացմունքային են։ Ես նորից եմ ասում, բոլոր աշուղների մոտ էլ կան բարդ եւ հեշտ երկեր, բայց հեշտ գուցե կատարողականն է, որ մի քիչ հեշտ է թվում, բայց իրեն երբ որ մոտենում ես ճիշտ, այն բարդ երկեն։ Իհարկե։ Որն է ավելի հետաքրքիր աշխատանքի համար, բարդ երկը, թե մի քիչ ավելի մատչելի երկը։ Նայած բարագայում։ Նայած, եթե ժամանակը քիչ է, ասենք ելույթ ունենալու մնացել։ Ինձ թվում է հեշտ է, բայց ես գերադասում եմ միշտ բարդ երգեր կատարել, սիրում եմ։ Եվ քեզ մոտ դա իհարկե ստացվել է հաջորդ երգը, դրա վարապացույցն է։ Այս երգը հիացրեց ոչ միայն ջյուրիին, այլև երգի հեղինակին։ Նա շնորհակալություն հայտնեց նախագծին իր վաղեմի երազանքն իրականացնելու համար, այսինքն ժողովրդական երգն ապրեցնելու համար։ Աշուղ Գևորգ, մշու առավոտ։
կնած, սոխակներ դայլայում, բարդով հմայլված, ես էլ ծաղկադաշտից սիրով պուշկապած, յարիս դուր մի ստահարավ, սիրտս մոլորված, արդնացել էր խորքնից դռներ ներբացել, յարասի ձերը սպասել, աչքեր ներթացել, մատի ոսկե ուղարել, սրտին դողարել, գլխին քողեր արել, ինչ հարցեր դարել, մատի ոսկե ուղարել, սրտին դողարել, գլխին քողեր արել, ինչ հարցեր դարել. Արձուրնան հնչեց հզվեց սահարի, արևն ամբոգ ժպտաց սարին ու քարի, տղաղջիկ բրնաց մժոր քոչարի, Սուրբ Կարապետ տարան ինձ ու իմ յարի, յարը սողսողում է լուր ամրանցողի պես, ոչ մժոտ ասել ել են եկել հարսնատես, մատի ոսկե ուղարել, սրտին դողարել, գլխին քողեր արել, ինչ հարցեր դարել, մատի ոսկե ուղարել, սրտին դողարել, գլխին քողեր արել, ինչ հարցեր դարել. Սակեց քահանան հակասիրանի, մաղթես որ մի բարձի աստված սերանի, ամենքն էլ մեզ տվին հազար երանի, յարը շողշողում է լուր ամրանցողի պես, ոչ մժոտ ասել ել են եկել հարսնատես, մատի ոսկե ուղարել, սրտին դողարել, գլխին քողեր արել, ինչ հարցեր դարել, մատի ոսկե ուղարել, սրտին դողարել, գլխին քողեր արել, ինչ հարցեր դարել, գլխին քողեր արել, ինչ հարցեր դարել. Հիշում ես, կատարումից հետո Աշուղն ասաց, որ շատ կցանկանար, որ օրերից մի օր քո թագնու պսակը անես Մշոց Սուրբ Կարապետ եկեղեցում։ Իհարկե դա ցավոք հնարավոր չէ, բայց գիտեմ, որ ամուսնացել ես, կխնդրեմ մի փոքր այս մասին պատմես, ինչպես եք ծանոթացել, որտեղ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Ամուսնության եւ բալիկների կապակցությամբ արդեն դու մանավ, ասա պատկեր։ Ես այլևս չեմ խանդում։ Մենք դեռ նախագծի ժամանակ նախագծից առաջ արդեն ծանոթ էինք։ Եվ այդպես շփվում ենք, լինում էր պահեր կռվում ենք, բնականաբար, բայց մի բան, հետաքրքիր բան հիշեցի հենց նոր, ինչքան կռված եմ եղել, հա, հետո ես էի առաջինը զանգահարում, առաջին քայլը դու ես, առաջին քայլը ես եմ արել, բայց ինչքան զանգել եմ իր ծննդյան օրն է, բայց ես չեմ հիշել։ Պաստորը վիճելու եւս մի օրից։ Լավ, նա մասնագիտությամբ մոտ է քեզ մասնագիտությամբ։ Ոչ, ոչ, ոչ։ Կապչունի, կապչունի երաժշտության հետ մանկաբարձուի է։ Բայց չի աշխատում։ Հիմա, քանի որ շատ ավելի լուրջ ու ավելի կարևոր աշխատանք է կատարում, երկու բալիկ ունեք։ Իհարկե, այո, տղաս մեծն է, աղջիկս փոքրն է։ Տարիքները։ Երկուս ու երեք ամսական տղան է, մեկ տարեկան երկու ամսական աղջիկս է։ Նրանք արդեն շատ են լսում հայրիկին երգելիս։ Աղջիկս չի պատկերացնում դեռ, բայց տղաս արդեն տանը հենց միկրոֆոնը տեսնում։ Հաջորդ հարցը հենց դա պիտի լիներ։ Երգումը իր մոտ կանգնած ձայնավարություն եմ ասենք անում, հենց կողքս է լինում,
paitak zencem hanum, mekel inknasksum. Milia, milia. Da, dar vor arte, ne catume zene. Te dărșute. Iercuma, e tas iercuma. Miercu, ierca vor sorele. Ornec, es verceres catareci Hrășali, compozitor Sasun Paskevichani, Ierkeris Mekev, Mairas. Uvan sor, tana hacha haki, meron, miastum la sumențeric, merge, de vor tune ce am linum. Ima sorele, vor gândi în tun, tăneți ca sumen, mi-a tăcut Ierkes. Ierkuma, Mairas. Շատ լավ է։ Շնորհակալ եմ քեզ եւս մեկ անգամ, հիանալի բան է իհարկե ամուսնությունը, բալիկներ ունենալը։ Երբ ինչ-որ մի բանով զբաղված ես, չգիտեմ, ինչ-որ գործ ես անում, մեքենայի հետ կապված կամ առօրյա ինչ-որ թեթև բան, ինչ ես երգում։ Գիտի տակ մռմռում ենք, չէ՞, սովորաբար բոլորս էլ ո՞րն է այդ երգը, որ դու մշտապես երգում ես։ Ինձ թվում է տարբեր կլինեն, որովհետեւ որ երգը, որ մոտակա օրերս ինչ-որ ելույթի պետք է պատրաստվում տվյալ երգով, ինձ թվում է այդ երգն է։ Որն է մոտակա ելույթը։ Մոտակա ելույթը։ Այդքան մոտակա չի, բայց… Բայց արդեն պատրաստվում ես։ Իհարկե։ Դե երգիր, տեսնեմ ո՞ր երգն ես հիմա պատրաստում։ Հայրի մանկուց սիրել եմ քեզ, հարվել կրծքին քո հայրական, բազուկներում քո առնական, ինձ կարծել եմ, ինչպես հսկա, հայ ես եղել, հայր ես եղել, մասիսի պես վես եղել, իսկ քո սիրտը ու սուրբ խիղճը ինձ ապավեն, բույս են եղել, իսկ քո սիրտը ու սուրբ խիղճը ինձ ապավեն, բույս են եղել, ինձ ապավեն, բույս են եղել։ Բրավո։ Կարծում դու այն երաժիշտներից ես, որոնց մասին խոսում են ոչ թե բարերը, այլ իրենց արվեստը։ Փարահեղը երգում ես, ինչու ես այդքան համեստ հարցազրույցների ժամանակ։ Անցնենք առաջ, այս ելույթը, որի մասին հիմա ուզում եմ խոսել, որը դուք հիմա կդիտեք, մասնագետների կողմից գնահատվեց 7 կարևորագույն բարերով. մաքուր, զուլալ, ազատ, անկեղծ, զգացմունքային, գեղեցիկ և անթերի։ Առաջարկում եմ հիմա դիտել և գնահատել ինքնուրույն 8 տարի անց։ Աշուխ Շերամ, քեզանից մաս չունի։ Yeah.
Ձեզանից մաս չունիմ, երկը մասնագետների կողմից որակվում է որպես չափազանց բարդ երկ, իսկ քեզ համար այն բարդ էր կատարել։ Իհարկե բարդ էր, ես կասեի, որ մինչ օրս տվյալ երկը երկելուց շատ մեծ պատասխանատվությամբ եմ կատարում երկը, որովհետև ամեն երկելուց ոնց որ մի նոր բան եմ հասկանում, մի նոր նրբություն եմ հասկանում երկի հետ կապված։ Անգամ 8 տարի անց։ Իհարկե։ Որն է ամենաբարդ երգը նախագծում։ Նախագծի երգացանկից, որը դու կատարել ես։ Բարդը, որը որ մինչ այդ մինչ նախագիծը, որը որ ծանոթ չէր թե տեքստը, թե մեղեդին, ինձ թվում է այդ պահին բոլորն էլ բարդ էին, բայց ինչու՞ չէ, նաև ոնց որ ասացինք, բարդ երգերից մեկն է քեզանից Թումաս Չունիմ հենց այնց ես երկը։ Երբ նախագծի ընթացքում ես երգում երգը, չէ որ դա մրցույթ է։ Եվ երբ երգում ես նույն երգը թեկուզ, բայց համերգի ժամանակ, երբ որ մրցույթ չէ, դու պարզապես երգում ես հանդիսատեսի համար, կա զգացողությունների տարբերություն։ Կա, իհարկե, նախագծի ժամանակ պահանջվում է երգել այնպես, որ երգը կա, դու իրավունք չունես շեղվես երկից, բայց իհարկե իրավունք չունես նաև համերգի ժամանակ, ինչ-որ ուրիշ, ոչ նախագծից դուրս համերգի ժամանակ։ Բայց չէ՞ որ թույլատրվում է որոշակի նրբություններ մոտ։ Նրբություններ, իհարկե, արդեն այդ պահին ոնց ես ընկալել դու երգը, այդ պահին ոնց ես դու հասկացել այդ երգը ինչ է իրանից ներկայացնում, և քո մատուցմամբ ներկայացնես այդ երգը։
Հայաստանը ցույլատրվում է յուրովի ներկայացնել։ Նախագծի ընթացքի մասին է խոսքը։ Դե ինձ թվում է չափի մեջ իհարկե։ Իսկ տարբերություն կա երգել մրցույթում և ոչ մրցույթում։ Հուզմունքի տարբերություն, չգիտեմ, այնտեղ հուզվում ենք, այնտեղ չենք հուզվում, կամ երկու տեղում էլ հավասարապես հուզվում ենք եւ էական չի մրցույթը։ Չէ, ստեղի հուզմունքը, նախագծի հուզմունքը ինձ թվում է ուրիշ է, երբ որ մտածում ես հաջորդ փուլի մասին արդեն։ Կհայտնվեմ արդյոք հաջորդ փուլում։ Այդ ուրիշ զգացողություն արդեն։ Չի խանգարում։ Ինձ թվում է երկելուն չի խանգարել։ Լավ, բարի։ Համոզված եմ, որ այս ելույթը կհուզի հերոստատիտողներից շատ-շատերին և կառաջացնի հիշողություններ կապված արվեստի մեծ գործիչների հետ։ Ավետիք Իսահակյան, Արաքել Մուշեղ, Գլգլալեն կամ Գուրգենի հիշատակին, երգում է Արմենը և դիտեք ինքներդ։ Shari Jagat
Երկել արվեստի ներկայացուցիչի հետ մեկ դեմում մարդու, ով առհասարակ արվեստում շատ մեծ ճանապարհ է անցել եւ շատ-շատ հետաքրքիր բաներ կարող է սովորեցնել, կարծում եմ շատ պատասխանատու է եւ հետաքրքիր աշխատանք է, չէ՞։ Իհարկե։ Անկախ նրանից նա երաժիշտ է թե ոչ։ Իհարկե։ Ինչ սովորեցիր այս փորձից։ Իհարկե մեծ պատիվ էր իմ համար ներկայանալ, բեմ բարձրանալ նման մեծ արվեստագետի հետ։ Եվ իհարկե մինչ օրս երբ հիշում եմ այդ երգը, երբ հիշում եմ այդ օրերը, այդ փորձերը, տանը նստած ինտերնետով նայում եմ եւ ամեն նայելիս ինչ որ հուշեր են արթնանում մոտս։ Ինչ տվեց քեզ այդ փորձը քո կյանքի։ Ինչ սովորեցիր նրանից, գուցե ինչ որ կարևոր բան կա, որ որևէ մի այլ իրավիճակում դու չէիր սովորել։ Ինչ սովորեցի, ուրեմն ասեմ, որ փորձերի ժամանակ ես առաջին անգամ եմ այդ երգը կատարում, մինչ նախագիծն էլ ես չեմ կատարել այդ երգը։ Ազատ Գասպարյանի մոտ այդ երգը ոնց որ ինքը գիտեր, լավ գիտեր, ինձ թվում է դրա համար այդ երգը ընտրվեց, ինձ թվում է ուղղակի։ Ես շատ բաներ երգի հետ կապված իրանից սովորեցի այդ պահին, փորձերի ընթացքում եւ ինչը չէ նաեւ նկարահանման օրը։ Ինչ նպատակներ ունես այսօր, որոնք դեռ չես հասցրել իրագործել եւ աշխատում ես դրանց շուրջ։ Նպատակներ փորձում եմ, ուզում եմ մեկ մենահամերգ նորից տալ։ Մեկն արդեն ունեցել ես։ Մեկն ունեցել եմ արդեն 2012-ներ կարծեմ, հա, ինչքան հիշում 12 թիվներ։ Բայց հələ որ մտքեր են այդ էլի, հələ որ կոնկրետ աշխատանք չի տարվել, երբ որ աշխատանքներ կլինի արդեն մտքերս կհաստատվեն, անպայման հանդիսատեսը տեղ կլինի այդ մասին։ Բավականին վերջերս դուրս եկավ իմ առաջին, որտեղ որ մենակ եմ ելույթ ունենում, տեսահոլովակը, նվագակցում է Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի լարային կազմը, որի համար շատ շնորհակալ եմ նվագախմբի տնօրենությանը, երաժիշտներին, որովհետև մեծ պատիվ է երգել նման պրոֆեսիոնալ եւ նման մեծ խմբի հետ։ Իհարկե։ Այլ որ այդքանը։ Ներ այդքանը, շատ լավ, շնորհակալություն եմ քեզ մաղթում այսօր մեզ հետ լինելու համար։ Թանկարում եմ քեզ հաջողություններ, նոր տեսահոլովակներ, նոր մենահամերգներ եւ առաջարկում եմ դիտել տեսահոլովակը, որի մասին մենք արդեն խոսեցինք։ Ավետիք Իսահակյան, երաժշտություն Մսրլյանի, Օտար Ամայի ճամփեքի վրա։ Օտարամայի ճամփեքի վրա իմ քարավանը մեր կղողանջե քամի քարավան
Gnak haravans ins hetet kashtu Otaramai champek hivera Voldeh gehodnis Ֆրանսիայի մեջ ապրելով ծնողքս փորձել է մեզի հայ զավակ պահել։ Ադոր համար էլ հպարտ եմ Հայաստանը լալ եւ այս նախագծին մասնակցել։ Կարծում եմ կրահեցիք, թե ում եմ պատկանում այս խոսքերը եւ ով է մեր այսօրվա հաջորդ ուղեկիցը։ Շաքե Դոնոյան 4-րդ եթերաշրջանից ողջույն Շաքե։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես։ Շատ-շատ լավ եմ։ Բարի գալուստ քո հայրենիք եւս մեկ անգամ։ Ապրեք շատ-շատ ուրախ եմ։ Տուն եմ եկել։ Այո, վստահ։ Շնորհավորում եմ ամուսնության հետ կապված այս մասին, արդեն մանրամասն պատմում ես։ Ինչպե՞ս ստացվեց, որ ցանոթացաք, գիտեմ որ նախագծի ընթացքում, դե մանրամասներ ես այլևս չեմ խոսում։ Ուրեմն սկսեց, սկսեմ։ Ես որ մասնակցեցի, մենակ օտարություն չի, որովհետև իմ տունն էր, բայց Տիրուհի Մելիքսեցյանը դարձավ իմ ամենամոտիկ ընկերուհին, իմ մաման, իմ պապան, իմ քուր ախպերը, իմ ամեն ինչս դարձավ։ Ամեն միջոցներով ինքը փորձում էր ինձ օգնել, ու ես ինձ լավ զգամ, ասենք նույնիսկ երկի բարերը, որ չէի հասկանում, ինքը ինձ օգնում էր։ Այդ պահով, ասենք սոված էի, ինքը զգում էր, որ ես սոված էի ու պետք էր անպայման մի բան բերում էր իմ համար։ Ու այդպես մեր ընկերությունը, չգիտեմ ոնց, դարձավ շատ, ոնց են ասում, շատ կապված, հարազատ դարձավ։ Այո, հարազատ, իրոք հարազատ քույրի պես։ Ու չգիտեմ ոնց, Տիրուհու մեծ ախպերը, Վերջը, ինձ հավանել է, բայց ոչ մեկին չի ասում, ու սպասեց, ասենք, վերջին շաբաթը, որ ես դուրս մնացի արդեն, ու ես գնալու եմ ամիջապես, անկեղծացավ ու ասեց, որ թեկուզ մնայիր մեր շփումը ուրիշ ձևով լիներ, ու ես արդեն ասեցի, բա ոնց ենք անելու, այսինքն ես, որ արդեն գնում էի, մի քիչ անհնար, այսինք, հնդկական կինո դառնար, որովհետև արդեն օտարություն, հերավորություն շատ դժվար է, այո։ Ու ճակատագիրը ինչ է անում, որ մենք ամուսնացել ենք, ես արդեն մի շաբաթ եղավ, ու մեր ծնողները, նենց ես չէի ուզում, որ առանց իմ ծնողքի օրհնանք որոշեմ իմ երկրորդ կեսին, ու այդպեսի ստացվեց, որ իրա ծնողքն էլ ու իմ ծնողքն էլ շատ ուրախացան, թեկուզ այդ օտարությունը եղավ, բայց շատ ուրախացան, ու որ ասեմ ձեզ, մի շաբաթ առաջ այդ հարսանիքի մեջ, ոնց որ սաղս 10 տարիա միասին ապրել ենք, մեծացել ենք, ու տենց, ոնց որ ես իրան ծավակը լինեի, ու իրանք իմ ծնողքս լինեին արդեն Վերջի ծնողները,
ես շատ-շատ ուրախ եմ, որովհետև իրանք երաժշտությունը շատ են սիրում, օր չի լինում, որ մենք չենք երգում, ու ես իմ երազներից մեջ կարող էի այդ բանը երազել, պերճը ինքը բանա, երաժիշտ է, երգում է, լավ նվագում է, ու արդեն մեր պրոյեկտները, որ կա արդեն հետագայի համար, Ֆրանսիայում ես արդեն մենակ չեմ լինելու Հայաստանը ներկայացնելու համար, արդեն իմ ամուսինս, իմ կեսուրս, որ չեմ սիրում կեսուր ասել իմ մամաս, ինքը արդեն կգա ու արդեն Մելիքսեթյանները համեր կտան, այդ մի խոսքով։ Շատ լավ, առաջիկա պլանների մասին դեռ կխոսենք, այժմ առաջարկում եմ հիշել նախագիծը եւ առաջին կատարումը նախագծում, քո առաջին կատարումը։ Նրան Հայաստան բերեց ոչ միայն կարոտը հայրենիքի հանդեպ, այլև այն գաղափարը, որ հայեցի կրթվելու, հայ դաստիարակվելու համար շատ կարևոր է նաեւ ժողովրդական երգը։ Սկզբում X ֆակտորներ, հետո ժողովրդական երգիչ նախագիծը։ Դահլիճին նա անմիջապես գերեց իր ինքնավստահությամբ, անմիջականությամբ եւ զեփյուրի թեթևությամբ։ Զեփյուր կդառնամ Աշուխ Շահեն։ Thank you.
Հիշում եմ, որ կատարումիցդ գող չէիր։ Ինչու՞։ Երևի ուզմունքից էր։ Ուղղակի այդքան մեծ պատասխանատվություն կար մեջս, որ ոնց որ այդ երգը մի կողմ դրեցի ու այդ մտքերը արդեն ինձ խառնել էին իրար, բայց այդ ու ուրախություն, այսինքն զգացմունքներս չէի կարող բանանել, զսպել, հա, զսպել։ Գիտեի, որ մենակ դահլիճի ժողովուրդը չի տենալու, արդեն բոլոր հայերը պիտի տենան ու շատ մարդիկ ինձ շատ էին սպասում է, որ շատ լավ կատարեմ ու երևի դրանից էլ ես հուզվեցի, բայց ոչինչ, ինձ թվում է ժողովուրդը ինձ ներեց։ Ես կարծում եմ միայն դու ես կարծում, որ այնքան էլ լավ չես երգել, չէ՞, որ արձագանքները լավ էին, ժողովուրդը շատ սիրում էր քեզ, մի փոքրիկ թերություններն էլ իհարկե։ Այո, թերությունները կային անշուշտ, ես բայց լավ դպրոց եմ եկել, ես մի քանի ամիսը երևի 10 տարվա մեջ ես Ֆրանսիայում այդքան բաներ չէի սովորել, մեր վարպետները այդքան մանրակրկից բաներ էին սովորում, որ ես երևի կյանքիս մեջ չէի կարա, այդ շանսը չէի ունենա, որ այդ ամեն ինչը սովորեմ։ Դրա համար ես շատ շնորհակալ եմ, իրոք, որ էտի մի անգամ ես ապրում քո կյանքի մեջ ու իրոք, ոնց որ ժողովրդական երգիչը իմ համար, ես չէի սպասում, որ կարող, ես ինձ կողքից նայում էի, ինձ ասում էի, բայց չակ, ես ինչ ես անում, այդքան լավ երեխեք երգում են, ասենք հա, համեստորեն ես իմ ձայնս երգում եմ Ֆրանսիայում, բայց Հայաստանում կարողա ձայներ պակաս լինի, շատ լավ ձայներ կար, ու որ երեխեքին նայում էի, ես առաջին անգամ մեր փորձերին հուզվել եմ, ասում էի, բայց ես այդտեղ ինչ եմ անում, բայց այդ բախտը ունեցա, որ լավ մարդիկ ծանոթացա, լավ ընկերներ, քուր ախպերներ, ես շատ ուրախ եմ, որ այս նախագիծը այդ մրցույթի աչքով չեմ տեսել երբեք, թե չէ շատ մեծ բաներ ես ինձ բաց կթողեի, ասենք Շանթը իմ համար իրոք իմ տունս, ընտանիքի պես, մինչև հիմա ես ձգտում եմ, որ կապը պահեմ, ու որ գալիս եմ Սաղի հետ բարևում ենք, ով որ լինի, ես ինչ լավ եմ զգում ստեղ։ Մենք եւս շատ լավ ենք զգում մեզ, որ նախագծերում իհարկե մասնակցել են քո նման հիանալի երիտասարդներ, ովքեր լավ մասնագետներ են արդյունքում, որպես լավ մասնագետներ են ձևավորվել, լավ մարդիկ են ու հետ աշխատել եւ պարզապես շփվելը միշտ հաճելի է։ Ապրեք։ Առաջարկում եմ անցնել առաջ։ Շաքեի համար շատ դժվար էր, ինչպես ինքն էր խոստովանում, օրերը շատ քիչ էին երգը սովորելու համար։ Կարևորն այն էր, որ նա վերջապես իրեն զգաց հայրենիքում, իր հարազատ երկրում, հարազատ բեմում։ Այսպես մեկնաբանեց Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանը։ Ասում են, թե խոսք Սիլվա Կապուտիկյանի, երաժշտություն Խաչատուր Ավետիսյանի։ Դիտենք միասին։ Thank you.
Եթե չեմ սխալվում, երգի բառերը գրում էիր լատինատար եւ բայց հայերեն, չէ՞, եւ այդպես էիր սովորում։ Այո։ Այդպես էի սովորում, որովհետեւ ժամանակը շատ քիչ էր ու ես մինչեւ երգը ընկալ եմ, էմոցիաները, վախտել սիրահարված չէի, այնպես որ ավելի դժվար էր ու ժամանակի բերումով ես պետք էր գրեի, բայց հավատացեք, որ հիմա ես ինձանից զարմանում եմ, ինչ լավ կարդում եմ հայերենը։ Ուրեմն այդ շատ ինձ օգնել է։ Ես հայերեն կարդում էի, շուտ գրում էի, որ արդեն ժամանակը շահեմ։ Ջան բառը եւս այստեղ է յուրացրել։ Ջան։ Ջան։ Այդքան որ ֆրանսիայում ինձ ջան են ասում, արդեն չաքել մոռացել են ջան են ասում։ Խոսացիր պլաններից, որ մոտակայում ունենալու ես համերգ ընտանիքիդ, արդեն նոր ստեղծված ընտանիքիդ հետ միասին, մի փոքր եթե կարելի է մանրամասնել, ինչ համերգ է սպասվում։ Անշուշտ, նախագիծ դուրս գալուց հետո ես անմիջապես համերգների առաջարկություն շատ եղա ֆրանսիայում։ Ճիշտն ասած, ոնց որ շատ քիչ են, ափսոս, որ երիտասարդները շատ քիչ մեր մոտ ոչ թե սիրում են, բայց մենք ճիշտն ասած ոչ մեկ էլ չունենք, որ մեզ լավ սովորեցնի հայկական ժողովրդական երգը։ Ու ոնց որ ես եմ կապը ու սկսեցի երգելը, անմիջապես մի շաբաթ հետո երգում էի։ Այդպես չզգացի այդ ոնց որ ասում ես, էլ չի երկելը մի անգամ։ Դադար չեղավ, այո։ Դադար չեղավ, առաջարկություններ շատ եղան։ Ես մենահամերգ ունեցա ու շատ ուրախ էի, որովհետև կենթանի երաժշտության եղավ ժողովրդական ու շատ շնորհակալություն կհայտնեմ Լևոն Չատիկյանին, որովհետև իրոք իր շնորհիվ ա եղել, ինձ շատ օգնել ա, մինչև հիմա օգնում ա, որ մի փոքր ձևով ես ինձ իմ շնորհքը տամ, աստծո շնորհք տված է, ես տամ ու ժողովուրդը ուրախանա այդ դրանով։ Հետաքրքիր է նա, որ արդեն մենք սկսել ենք աշխատել համերգ տալ ֆրանսիացիների համար ու ամենահետաքրքիր բանը լինում ա, որ համերգից հետո գալիս են ու ոնց որ ամեն ինչ հասկացել են ու հուզվել են, նույնիսկ եթե պետք է հուզվեն, ու արդեն ինձ ես, որ այդ բաները լինում է, արդեն ես ինձ հանգիստ եմ զգում, ասում եմ, գործս եղավ, փաստորեն։ Փաստորը նոտարը ազգի ներկայացուցիչների համար հայ երգը հասանելի է նաև։ Այո։ Դա լավ է շատ։ Այո, այդ իմ ամենամեծ գործն է, ու արդեն իմ ամուսինս որ կա, հաստատ ես հանգիստ կլինեմ։ Ուր է լինի, մենք միասին կգնանք, կերգենք հայկական ժողովրդական երգը, շատ կարևոր է։ Ամենահամերգից խոսեցիր, այժմ մենք ունենք հնարավորություն դիտելու կատարումներից մեկը, որը կցանկանաս։ Անշուշտ, ես հրավիրված էի Անդրե Մանուկյան, տաշնակահար, ջազմեն, շատ լավ երաժիշտ է մեր մոտ, ինձ հրավիրել էր իր համերգից։ Ու նենց ստացվեց, որ վերջին օրը եկել էր իրանք սաղ պրոֆեսիոնալ երաժիշտներ ու ասեցին քելեքելե, Կոմիտասի երգը երգելու ենք։ Ես տասական ձևով գիտեմ քելեքելե, սովորել եմ ու գալիս ա ուրիշ բան ա դառնում, դե ջազ ա նվագում ու արդեն ես ոնց որ ուրիշ ձևով մտա, ճիշտ ա, ես պահանջում եմ, որ պահես, եթե Կոմիտասին պետք չի, որ խառնես կամ բանանես, բայց այդքան սիրուն ստացվեց, ժողովուրդը այդքան սիրեց ու իրադուրը այդքան շատ եկավ, ես շատ ուրախացել էի ու ինձ մեծ պատիվ էր այդ շանսը ունենալ ու երգել իր համերգին։ Այո, ժողովրդական երգը կարծում եմ նաև շատ կարևոր է ներկայացնել նորովի, քանի որ այդ ժամանակ լսարանն էլ եւս թարմանում է, ինչ ասած։ Այո։ Դե համաձայն եմ, բայց մյուս կողմից էլ ես սիրում եմ այդ հին երգերը հին ձևով էլ ցույց տալ, որովհետև ինչպես ինքը գրված է, ուրեմն եթե տենց գրված է, պետք է տենց էլ ներկայացրվի։ Ես ուղղակի այդ պահին այդքան շփոթված վիճակ էր, որ ես ուզում էի ասեմ, ես գիտեմ, ոչինչ, այդ մելիզն եմ կանեմ, ոչինչ, բայց դե ես շատ սիրում եմ հինը։ Հինը ճիշտ ա եղել, եթե եղել ա ու պետք ա նորի մեջ էլ առնել ու հիններ ավելացնել։ Այո, ես էլ դրա մասին եմ խոսում, ոչ թե հինը կոգտնել, այլ պահպանելով նորացնել։ Այո։ Շատ լավ, այժմ մենք դիտում ենք կատարում այս մենահամերգից Կոմիտաս քելեքելե։
ոչ մեկիս համար գաղտնիք չէ, որ մենք ունենք պարահեղ ներկայացուցիչ, ով ևս վառ է պահում հայի երգը և հայի անունը։ Շարլ Ազնավուրի մասին է իհարկե խոսքը, երբևէ ներկա եղել ես նրա համերգին։ Այդ բախտը չեմ ունեցել, բայց երգել եմ, ես ինքը եսիմ միջոցառում էր, ու ես երգել եմ ու ինքը ներկայ է եղել, ու ինձ մեծ պատիվ էր իր համար, այսինքն մենակ իր համար չէր, բայց որ ես գիտեի, որ ինքը ստեղ էր, շատ ուրախացել էի, շատ մեծ պատիվ։ Արձագանքներն ինչպիսին էին։ Շատ լավ։ Շատ լավն էին արձագանքներ։ Կա որևէ երգը Շարլ Ազնավուրի երգացանկից, որը շատ սիրում ես ու երգում ես պարբերաբար։ Ափսոս, ամուսինս չկար, ինքը լավ է երգում ֆրանսերենը, լա բոեմը կար, լա բոեմը… Կարող ենք լսել։ Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Montmartre en ce temps-là, accroché ses lilas jusque sous nos fenêtres. Et si l'humble garni qui nous servait de nid ne payait pas de mine, c'est là qu'on s'est connu, moi qui criais famine et toi qui posais nu. La bohème, la bohème. Ça voulait dire on est heureux, la bohème, nous ne mangions qu'un jour sur deux. Bravo. Aplic. Ana, le cătare, mi-ți cară pe masă. Mersi, chat. Că vertin jos că urmați mai herul staditorin, că ni vor handi pumă țaoc, sărtim o tare mai avartin. Ես ուզում եմ շնորհակալություն հատնել բոլորին, շանթ հերուստան ընկերությունին, որովհետև մի խոսքով մի ընտանի, հայ ընտանիք էլ փրկեց օտարությունից, նոր ընտանիք ստեղծեց ու ես շատ-շատ շնորհակալ եմ, որովհետև ես չէի պատկերացնի իմ երգելով պիտի կարողանամ իմ երկրորդ կյանքի կեսը ներկայացնեմ, ինչպես որ ես երազել էի, երաժշտությունով, ժողովրդական երգով ու վստահ եմ, որ մեր ապագա երեխեքները ուրիշ ձևով չեն կարող մեծանալ ու հաստատ երաժիշտ կդառնան կամ երգող կդառնան, հաստատ ֆուտբոլիստ չեն դառնալու, անպայման երաժիշտ կլինեն։ Ամենակարևորը ես վստահ եմ, որ նրանք հայ կդաստիարակվեն այնպես, ինչպես որ դու։ Վերադարձիր, երբ կկամենաս, մենք սիրով սպասում ենք քեզ և քո ընտանիքին, արդեն դու միշտ այստեղ տանն ես։ Առաջարկում եմ դիտել վերջին կատարումը, կարոտ այն ուղված է բոլոր հայրենասերներին, ովքեր այժմ ցավոք հայրենիքում չեն։ Jump up.
դեմ կարող քո համբույրին, համբիծի չնողովերը կան, մասը սպեմ քո երեսին, այս աշխարում դու ես միայն, անչափ նման իմ երազին, հավքի նման քո կրկի մեջ, ես զվարեմ ու տականամ, ինձ համբուրես, սիրես անվերջ, ինչքան սիրես չկշտանամ. Ժողովրդական երգի ուղին էր Շանթի եթերում։ Այսօր պարզ դարձավ ևս երկու մասնակցի ճակատագիր։ Մեր հաջորդ ուղեկիցները կլինեն Պետրոս Պետրոսյանը և Լուսինե Աբրահամյանը։ Կհանդիպենք նույն տեղում, նույն ժամին։ Առայժմ։